Что касается Евгения Викторовича Пригожина, на территории Беларуси его нет. Որտեղ է Պրիգոժինը, այս հարցը միջազգային լրատվամիջոցներն են ուղել Լուկաշենկոին, հենց նա է այս պահին համարվում Պուտինի խոհարարի մասին ամենատեղեկացվածը. Он находится в Питере. На Питеруме. Որտեղ է այսօր առավոտյան, գուցե առավոտից Մոսկվա է մեկնել, գուցե այլ վայր, ով գիտե, բայց նա Բելարուսի տարածքում չէ։ Նախագահը նաև հավելել է, որ Վագներ մասնավոր ռազմական ընկերության մարտիկներն էլ գտնվում են իրենց մշտական ճամբարներում, որտեղ ռազմաճակատից վերադարձել էին ապաքինման, բուժման և հանգստանալու նպատակով։ Ինչ է իրականում կատարվում վագներականների ու նրանց ղեկավարի հետ, լրատվամիջոցներում շրջանառվող լուրերի համաձայն, ռազմական միավորման անդամների մի մասը դարձել է Պաշտպանության նախարարության պայմանագրային զինծառայող Ուկրաինայում կռվելու համար, մյուս մասը Պրիգոժինի հետ պատրաստվում է մեկնել Աֆրիկա։ Առաջին տեղեկատվությունը հաստատել են բոլորը, անգամ Պրիգոժինը, նշելով, որ չնչին հատվածն է հայտնվել Շոյգուի մոտ, իսկ ահա աֆրիկյան ճանապարհորդության մասին առայժմ լուրը։ Վագների ապստամբության ձախողումից հետո Պրիգոժինի բիզնես կայսրությունը փլուզման եզրին է, նրա Կոնկորդ ընկերության հետ խզվել են պետական բոլոր պայմանագրերը, իսկ դրանք ահռելի գումարներ են։ Պատրիոտ մեդիա հոլդինգը նույնպես լուծարվել է։ Ապստամբության ժամանակ անվտանգության ուժերը խուզարկել են գործարարի գրասենյակներից մեկը և այնտեղ հայտնաբերել ոսկե ձուլակտորներ, տրցակներով թղթադրամներ, տարբեր անուններով կեղծ անձնագրեր, ավելի քան 600 տարբեր ընկերությունների կնիքներ։ Սակայն պաշտոնապես Պրիգոժինը ղեկավարում է ընդամենը 10 ընկերություն, հիմնադրել է 27-ը, որոնցից միայն գործուն են համարվում 6-ը։ 3 ընկերություն ունի կինը, մոտ 10 ընկերություն էլ ունեն երեխաները միասին։ Բնականաբար սա նրա բիզնես կայսրության հսկա այսբերգի միայն տեսանելի հատվածն է։ Պրիգոժինի երեխաներն են, որոնք անկեղծացել են, հայրիկի փողերով են հարստացել։ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն վստահ է. Պուտին Պրիգոժին հարաբերություններն այնքան խորն ու այնքան հին են, որ ռուս մեգամագնատին ոչինչ չի պատահի, համենայն դեպս նրա կյանքը չեն խլի։ Ինչ կլինի Պրիգոժինի հետ հետո, դե կյանքում ամեն ինչ կարող է պատահել, բայց եթե կարծում եք, որ Պուտինն այնքան չարամիտ և վրեժ խնդիր է, որ վաղը նրա ցուցումով Պրիգոժինին ինչ-որ տեղ կսպանեն, ոչ, դա չի լինի։ Պուտինն իսկապես Պրիգոժինին շատ լավ է ճանաչում, նրանք պարզապես ծանոթներ չեն եղել։ Այս երկու ֆիգուրների ճանապարհները խաչվել են դեռ տասնյակ տարիներ առաջ Սանկտպետերբուրգում, որտեղ հիմա Պրիգոժինի ընկերություններից մեկի դռների ապակիներից մաքրում են լոգոն ու հանում համանուն ցուցանակը։ Քրիստինա Գասպարյան, ժամը լրատվական։